Աբաջանյան. Պարոն Խաչատուրյան, ուզում եմ շարունակենք վեթինգի թեման. Որևէ սահմանադրական խոչընդոտ կա արդյոք այս պահին գործող սահմանադրության պայմաններում վեթինգ իրականացնելու համար և ինչ փոփոխություններ են անհրաժեշտ օրինակ ձեր պատկերացմամբ, օրենսդրական փոփոխություններ այդ գործընթացը սկսելու և առհասարակ ուզում եմ, որ դուք անցումային արդարադատության մյուս գործիքների մասին նաև խոսեք։ Գիտեք, երկու տարի առաջ շատ խոսվեց դրա մասին, աշխատանքներ տարվեցին, բայց չունենք առաջընթաց, դրա կարևորությունը այսօր պատերազմի այս պարտությունից հետո ստեղծած նոր իրողությունները արդյոք թույլ են տալիս, որպեսզի մենք գնանք այդ ճանապարհով, անցումային արդարադատությունը որքանով է արդիական և կարևոր։ Շնորհակալություն։ Առաջին հարցը, որը կապված է նրա հետ, թե արդյոք հնարավոր է վեթինգ իրականացնել գործող սահմանադրական կարգավորումներում, մենք շատ ենք խոսել, բանավիճել մեր գործընկերների հետ, իմ համոզմամբ այո, կարող ենք, բայց թե ժամանակի առումով և թե մեկնաբանությունների հստակության, այսինքն կայուն հաստատված պրակտիկա ունենալու առումով, մենք շատ, այսպես ասած, խնդիրներ կարող ենք ունենալ, ես ձեզ հիմա ներկայացնեմ, տեսեք, խնդիրը ամենևին այն չէ, որ մենք չենք կարող ստեղծել վեթինգի հանձնաժողով և դրան տալ դատարանի կարգավիճակ։ Միանշանակ, Ալբանիայի խնդիրը մի կողմ թողնելով, մենք ունենք այդ սահմանադրական արմատը, որի մասին ես խոսեցի, դա այն է, որ օրենքով նշում է մեր սահմանադրությունը, կարող են ստեղծվել մասնագիտացած այլ դատարաններ։ Վեթինգի հանձնաժողովը կարող է համարվել և ստեղծվել դատական օրենսգրքով, որպես դատավորի կարգավիճակի հետ անխոցելիությունը ստուգող դատարան, այսինքն դատական իշխանության կրողների, որտեղ կմտնի և ԲԴԽ-ը, և սահմանադրական դատարան, և ընդհանուր իրավասության դատարանների դատավորներ, այս բոլոր անձանց մոտ անհամատեղելիության, այդ կարգավիճակի անհամատեղելիության խնդիրների ստուգման մարմին պետք է լինի, գիտեք, եվրոպական դատարանը որդեգրել է այդ ավտոնոմ հասկացությունը, կներեք դատարան հասկացության ավտոնոմ իմաստը, բովանդակություն, որը նշանակում է, որ պարտադիր չէ, որ դատարան կոչվող բոլոր մարմինը ունենան միևնույն, այսպես ասած, կարգավիճակը, կոչվեն անգամ դատարան, կարևորը այստեղ այն հետևանքներն են, պարտադիր կատարման ենթակա որոշումներ կայացնելու լիազորվածությունը մեկ, և օրենքով ստեղծված լինելը, և այստեղ գործում ենք բնականաբար սահմանադրական օրենքի հետ, և վերջապես այդ դատավորների համար արդարացի դատաքննության երաշխիքները ապահովելը, պաշտպանվելու համար այն բոլոր փաստերից, պնդումներից և փաստարկներից, որոնք կբերվեն և հետո որոնք որոշումներում համապատասխան կարտացոլվեն, և որոնք կնշեն, որ տվյալ դատավորը օրինակ խոցելիա այս քաղաքական անձնական կապերի բերումով կամ անձնական այս կամ այն հատկանիշների բերումով։ Եվ ստեղ կարևոր ապավել այդ չափանիշների և չափորոշիչների կանխատեսելությունը դատավորների համար, որպիսի ոչ մեկի մոտ կասկած չառաջանա, թե ինչու է տվյալ անձի մոտ արձանագրվել այս խոցելիությունը։ Բայց էլ եմ ասում, ստեղ հիմա գալիսա, թե ոնց ենք սաբենք կապում արդեն բդխել լիազորությունների հետ, տվյալ կոնկրետ դեպքում, որովհետև եթե մենք դա դարձնում ենք որպես դադարման հիմք, տեսեք կա տարբերման, չէ, դադարման հիմքեր ու դադարեցման հիմքեր, դադարման հիմքերը շատ հստակ արձագանքի Խաչատուրյան, ներողություն, արձագանքի ամեցեք շահունակ եք։ Հա, շնորհակալություն, որովհետև եթե մենք ասում ենք դադարման հիմքը, դա նշանակում է, որ ԲԴԽ-ն որևէ լիազորություն չունենալու քննելու հիմնավորվածությունը այս վեթինգի հանձնաժողովի որոշումներից, որ կարգա է խոցելիություն, և պարզապես փաստի ուժով, իրավունքի ուժով, ասենք նույն ձևով, ինչ ձևով օրինական ուժ ստացած մեղադրական դատավճիռն անձի նկատմամբ, լիազորությունները մեխանիկորեն դադարում են, բայց մենք խնդիր ունենք ստեղ հենց սահմանադրության մեջ, այն առումով, որ
դադարման հիմք չի կարող ինքը լինել, այլ անհամատեղելության այդ կանոնների խախտումը, պարոն Գրիգորյանի հետ էլ սրա մասին խոսել ենք, այդ անհամատեղելության կանոնների խախտումը պետք է լինի դադարեցման հիմք, որտեղ սահմանությամբ հստակ գրված է։ Եվ այստեղ մենք պետք է տարանջատենք, երևի կարող լուծումներից մեկ այն է, որ վեթինգի հանձնաժողովի հիմնավորվածը, որոշման հիմնավորվածությունը բդխ-ում չստուգվի, այսինքն փաստակը փաստերի առումով ինքը մնա, բայց օրինականությունը ստուգվի եւ որպես դադարեցման հիմք օգտագործվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Խաչատուրյան, հարցերը ավարտվեցին, կարող եք սպասել ձեր տեղ, խնդրեմ։ Հերթագրում մտքերի փոխանակ